Արել ձեզ, մոտենում է Սևուր պատը, հետո դու ես իմ կիբեր 37-ին, և ընդհանրապես հետո նոր տարինա մարդիկ մոտակա ժամանակներում շատ են օնլայն առևտուր անելու, ավելին անընդհատ ձեզ հիմա գովազդներ են գալու թույն առաջարկներով, դրանց մի մասը նորմալ են, պետք չի միանգամից վախենալ, բայց մի մասը միանշանակ կեղծիքներ են լինելու, որտեվ կեղծարարները, զեղծարարները, կիբերհանցագործները եւ այլն հենց այս ժամանակաշրջանը համարում են ամենալավը մարդկանց կողոպտելու համար։ Եվ եկեք քայլերով դիտարկենք, թե ինչի վրա ուշադրություն անենք, ոնց անենք, որ մեզ չխապեն կամ գոնե շատ չխապեն։ Կան շատ պրիմիտիվ ստանդարտ պարզ բաներ։ Առաջինը դա տեխնիկականն է, այսինքն ինչպես պատրաստվել այս իրավիճակին և ընդհանրապես online առևտուրը ոնց ճիշտ անել։ Առաջինը դա այն է, որ ամենալավ տարբերակն է վճարային համակարգերից օգտվել, որտեղ ձեր քարտը չի երևում, օրինակ PayPal-ը։ PayPal-ը ինչով է լավ, որ դուք այնտեղ բողոքարկելու մեծ հնարավորություններ ունեք և մեծ հավանականություն, որ մի բան այն չգնաց, դուք փողը հետ կբերեք, շատ ավելի մեծ հավանականությունը, քան եթե գնաք ձեր բանկին խնդրեք առաջիկ։ Վատ նորությունը այն է, որ սովորաբար կեղծ կայքերի վրա PayPal չի լինի։ Իրանք դա լավ հասկանում են, հետո PayPal-ը տենց հեշտ չի միանգամից դնել և այն և այլ։ Հիմա ինչ եք անում, բնականաբար գրանցում եք PayPal, դա այդքան էլ բարդ չի, բայց ստեղ հիմա չեմ բացատրի, որովհետև դա առանձին թեմա է, ամեն դեպքում ինտերնետում լիքը տենց տեսանյութեր կա։ Մյուսը այն է, որ ամենալավ տարբերակը դա ունենալ իզոլացված մի քարտ online գնումների համար։ Ինչ ենք անում, այսօր բանկերի մեծամասնությունը դες տալիս է հնարավորություն ստեղծել վիրտուալ քարտ, այսինքն քարտ, որը պլաստիկ քարտ չի ֆիզիկական, բայց ունի բոլոր նույն հատկությունները։ Դուք դա կարող եք անել հենց ձեր բանկային հավելվածի միջից։ Եթե գլուխ չեք անում, բանկ զանգեք, ասեք, թող ձեզ օգնեն։ Տարբեր բանկեր մոտ դա տարբեր ձև աշխատում, բայց ռոպեների հարց այդ ամեն ինչը ստեղծել։ Հետո ինչ եք անում, գնումները կատարում եք միայն այդ քարտով, երբեք չեք online գնում անում այն քարտից, որտեղ ձեր աշխատավարտն է գալիս նստում, որտեղից դուք խանութներում եք օգտվում և այլ, հա։ Հաջորդը այն է, որ դուք այդ քարտի վրա գումար չեք պահում, այսինքն պետք է առևտուր անեք online banking-ով, այսօր դա վայրկյաններ է տևում, գումարը գցում եք քարտի վրա, առևտուր անում եք, մնացորդը հաշվում եք էլի հետ ձեր հիմնական հաշվի վրա, ոչ քարտային։ Տեսեք, այստեղ կարևորը ֆիքսեք, դուք երկու, այսպես մեծ թվերով հաշիվներ ունեք, մեկը դա ձեր բանկային հաշիվն է, վրան նստած է քարտ, այդ քարտի վրայի 16 նիշը, դրանք բան չեն, հաշվի համար չեն, այլ հենց այդ քարտի համար, այս քարտը նստած է հաշվի համարի վրա, որը ունի ուրիշ համար, և դուք ունեք նաև բանկի հաշիվ, որի վրա ընդհանրապես քարտ չկա, այդը անվտանգ հաշիվ է, որի վրա փողերը կարող եք լցնել, պահել ընդեղ, և ետեղից գցել բանկային այդ վիրտուալ քարտի վրա, առևտուր անել, հետո հետ բերել։ Սա առնվազն, եթե դուք հանկարծ խաբվեք, ինչ-որ սխալ խանութից առևտուր անեք, գոնե ձեզ ձերծ կպահի կորցնելու ավելին գումար, որովհետև սովորաբար զեղծարարները ձեզ դեմ են տալիս կեղծ կայքեր, դուք այնտեղ առևտուր եք անում իբր, փող եք փոխանցում, իրանք այդ փողը վերցնում տանում են, բայց բացի դրանից իրանց մոտ մնում են ձեր բանկային քարտի տվյալները, այսինքն 16 նիշը, թե ինչքան է բանկային քարտով ավեր ու հետևի CVV կոդը, այդ անվտանգության կոդը։ Այդ սա իմանալով իրանք կարողանում են բանկի քարտից քաշել մնացած գումարը, իսկ այդ դեպքում իրանք գալիս են, որ կորացած այդ
մնացած գումարը տանեն ու քորը փոշման, ոնց որ ասած գնում են, որովհետև վերեն փող չկար։ Այս ոնց որ ասած տեխնիկական հատվածն է, որ դուք ֆիքսեք։ Մյուսը արդեն ավելի ձեր ուշադրությանը վերաբերող բաներ են։ Առաջինը այն է, որ կան խանութներ, որոնք ներկայանում են որպես հայտնի բրենդեր, հա, ինչ որ կոնկրետ կոշիկի խանութ է, այսինքն պայուսակների խանութ է, ձեզ ծանոթ, անունը հասցեն, ուշադիր կարդացեք, հետո գնացեք Google, այդ նույն բրենդի անվանումը խփեք Google-ում և ընդեղ կբերի կայք, ու համեմատեք, այդ նույն նա արդյոք հասցեն, թե չէ։ Մյուսը կարևոր այն է, որ ձեր համար արդեն բեկա այսպես զանգուլակ հնչի զգուշացման, եթե շատ շատ մեծ եղջեր են, դա օրինակ ձեր ինչ-որ բան ստապ ուզում են անվճար տալ, այսինքն դուք էստեղ պետք է սկսեք շատ ավելի ուշադիր լինել, եթե ինչ-որ բան 10 անգամ զեղչված է, 20 անգամ, թեկուզ 5 անգամ, դա արդեն պետք է ձեր ուշադրությունը գրավի։ Մեկ-մեկ դա իրական է լինում, բայց ամեն դեպքում այդ կայքը արժի ստուգել։ Ոնց եք ստուգում։ Իրականում այստեղ ստուգելը մի քանի բան կա, կան կայքեր հատուկ, որոնք փորձում են ստուգել ձեղծարար կայքա թե չէ հասցեով, պլյուս հասցեն կայքի դոմեինը, սովորաբար ձեղծարարները գրանցում են այս ամեն ինչից մի քանի ամիս կամ շաբաթ շուտ, որովհետև գիտեմ, որ երկար կյանք դա չի ունենալու, ու սովորաբար ինքը միանգամից գնում կորում, հա, իրանք առագարակ տենց գրանցում են կայքեր, լցնում են ինտերնետ, և ձեզ պետք է ստուգել կայքի, ինչքան ժամանակ առաջ կայքի հետ հասցեն դոմեինը գրանցված եղել, դրա համար էլ կա հատուկ կայք, հիմա ես ձեզ այդ երկու կայքերը ցույց տամ, որ դուք ինքներույն կարողանաք ստուգել։ Մեկը դա հատուկ ուրեմն այդ սկամի, այսինքն կեղծ կայքերի ստուգման, դա մյուսը այդպես կոչված հույս ծառայությունն է, դա միջազգային դոմեների գրանցման ոնց որ տվյալների բազան է, որտեղից դուք կարող եք իմանալ, թե այդ դոմեինը, այդ անվանումը կայքի հասցեն, երբ է գնվել, եթե դա գնվել է այս վերջերս, իհարկե մեկ-մեկ դա կարող է իրական լավ խանութ լինի, բայց մի փորձարկեք ձեր կաշվի վրա, թող ինքն իրան մեծանա, հասունանա, այդ նոր դուք իրանից կօգտվեք։ Ամեն դեպքում, եթե նոր է գրանցված, դա մեծ-մեծ հավանականություն է, որ մի բան ես կայքի հետ են չի, հատկապես եթե տեսնում եք, որ ինչ-որ շատ մեծ եղջեր են և այլ։ Սա կայք է, ես Trending Markets All, որը հենց հիմա Հայաստանի վրա գովազդ աշխատում հենց սև ուրբաթի թեմաներով, և օրինակ գովազդներից մեկը բերում է այս հենց մի բան, որ դու կարող ես ականջակալները անվճար տանալ։ Հիմա վերցնում ենք սրա հասցեն այս մասը, այսինքն առանց www-ի, HTTPS-ի, մաքուր իրան, և գնում ենք com։ Սա կայք է, սենց հույզներ շատ կան, այս ամենը տենց հեշտ հիշվողնա, որը թույլ է տալիս ուրեմն իմանալ, թե երբ ագրանցվել, որտեղ ագրանցվել, ես տեղ ունեմ այս մասում, ներքևը չխփեք, այս վերևի մասում, և մենք էստեղ տեսնենք, որ այս կայքը գրանցվել է ընդամենը մի քանի ամիս առաջ, ու սա էլ այդ արգիր ցուցանիշ, պարզ ուշադրություն դարձնել, ինքը վճարված է 1 տարի ընդամենը, սովորաբար սա մինիմալն է, 1 տարուց ցածր չի կարելի վճարել, սովորաբար նորմալ խանութները մի քանի տարի առաջ են վճարում, իսկ սա արդեն ներում է, որ սրանք պլանավորում են ըստ սևորկաթը փռալ ու դուրս գալ, ու կարող են գնալ Scam Advisor կայքը, միանգամից ման եմ եկել, որ մի ժամ չծամանակ չծասեմ, ըստեղ տեսեք, վստահության բանկա,
Եթե կանաչ չի, արդեն ձեր համար լավ չի։ Ու այստեղ նաև կա բացատրություն, թե ինչու է ինքը համարում, որ կանել լավ չի, որ կայքը ցածր այցելուների քանակ ունի և նորա գրանցված, ու էլի ցուցանիշներ կան, բայց դա չի կարևորը, արդեն մենք տեսնում ենք, որ այս կայքը այն չի, ինչ առվի մեր կաշվի վրա։ Ինչպես տեսաք, շատ արագ, մի քանի րոպեում կարելի է նախնական զննում անել և հասկանալ, արդյոք կայքը իրական էր, թե ոչ, կամ որքանով է անվնաս դրանից օգտվել։ Էլի եմ ասում, դուք պետք է հասկանաք, եթե ձեզ շատ հրապուրիչ մի առաջարկ է գալիս ու հետնել կայքը նոր է, կա փոքրիկ հավանականություն, որ այդ կարիքը իրական է։ Հիմա մարդիկ նոր բիզնես են բացում, փորձում են այդ բաներով նել շուկա, բայց եմ ասում, ձեր կաշվի վրա մի փորձեք, եթե շատ լավ գլուխ հանող լինեք, միգուցե կարող եք խորանալ, բայց այս տեմպի տակ հաստատ չարժի։ Մյուսը մի քիչ հետազոտական աշխատանք անելն է, փորձեք ընկերներին հարցուփորձ անել, Google-ով որոնել, տեսնել այդ խանութի մասին ինչ են գրում եւ այլն, բայց մտքում պահելով մի բան. Մեկ-մեկ ձեր ծառայները հատուկ ֆեյքերով լցնում են կարծիքներ, էդ էլ ուշադիր կարծացեք, երբ որ ինչ-որ սենց մի այլ ձևի, սենց մի հիանալի կայք է եւ այլն, սենց իրար հետեւից սենց շարած են, դա կասկածելի է։ Սովորաբար նույնիսկ ամենալավ կայքը, օրինակ 10-ից 2-ը վատ ծանալ լինում, մեկնաբանություն, որտեղ վերջիվերջո մարդիկ կան, որ ամեն ինչ վրա մունատ են գալիս, նույնիսկ ամենահիանալի բանի վրա։ Անընդհատ միայն դրական բաներն էլ տավ սի, և սովորաբար եթե ինչ-որ մեկը արդեն քաշված արինում և այլ բան, ինչ-որ մի տեղ գրած արինում, այդ դրան ուշադրություն դարձրեք, և իհարկե մենք գալիս ենք ամենապարզ բանին, եթե մարդ չի ընկնում գովազների հետևից, ապա ավելի լավ օգտվեք վստահելի խանութներից, որոնց մեծ, այս կոչված marketplace-ները, մեծ շուկաները, որոնք գոյություն ունեն, ինստամ բոլորդել անունները գիրեք, կա չինական մի քանի հայտնի խանութ, կա ռուսաստանյան առնվազն երկու հայտնի խանութ, ԱՄՆ-ում գործող մեծ, ամենամեծ խանութները, ինստամ բոլորդել, մինչև ասում էի, մտքում անցան դրանց անունները, հիմա ասել հաթ-հաթ բանջարեմ ասեմ, հետո ասեք, բայց այս մեկին ինչու չասեցի, այն մեկին, դրա համար ոչ ոքի անուն չեմ ասում, բայց ասած սենա, որ այդ խանութների լավը այն է, որ իրենք ունեն հաճախորդների հետ աշխատելու ինչ-որ մեթոդներ, այսինքն դուք օրինակ ապրանքը կարող եք հետ ու արգել, ինչ-որ ժամանակահատված ունենք, գնախրոք կարդացեք, թե ինչքան ժամանակ ունեք դրա համար, բայց դու կարող ես ապրանք հետ ուղարկել, դու կարող ես գումարը հետ պահանջել, եթե ձեզ խաբել լավ վաճառողը եւ այլն, որովհետեւ այդ խանութները ինչ որ չափով երաշխիքային բաներ ունեն, եւ դու գիտեք ում հետ եք խոսելու, ում վրա եք այդ բունաթը լցնելու, ումից եք պահանջելու, իսկ ինչ որ Facebook-ով, Instagram-ով գտած խանութները կամ էջերը անտեր են մեծ հաշվով, այսինքն եթե դուք քաշվեցիք, դուք չունեք թե ում գրեք, ինչ գրեք և ընդհանրապես ինչ որ մեկը ձեզ կլսի, թե ոչ։ Ամեն դեպքում, եթե սենց մի հատ էլ վրայով անցնենք, ինչ ենք անում, տեխնիկապես ստեղծում ենք մեր համար անվտանգ միջավայր վճարային, այսինքն բացում ենք վիրտուալ քարտ, վրան փող չենք պահում, ծախսում ենք մենակ այն պահին, երբ որ փողը դնում ենք ու ծախսում ենք այն պահին, երբ որ պետք է առևտուրը անենք, բնածորդը միշտ հանում ենք վրայից, օրինակ PayPal ենք գրանցում, որպեսզի օրինակ քարտի տվյալները չերևան, եթե դուք վճարանեք, այսինքն դա լրացուցիչ երաշխիք է, նույն օրինակ Google Pay-ն ու Apple Pay-ն են ապահովում, այսինքն դուք վճարեցիք ձեր քարտով, բայց քարտի տվյալը չմնաց խանութի մոտ։
Մյուսը, մի հատ հետազոտում եք բուն կայքը, որից առևտուր եք անում, այսինքն եթե ինքը բրենդ է ներկայանում հայտնի, Google-ով որոնում եք, համոզվում եք, որ ինքը այն հենց կայքն է, ինչ որ բրենդի որոնելուց գալիս է Google-ը։ Մյուսը, այդ հույզով ու Scamadvisor-ով ստուգում եք հասցեն, արդյոք այնտեղ վտանգավոր զգուշացումներ կան, արդյոք ինքը հենց նոր չի գրանցված եւ այլն, եւ ընդհանրապես փորձում եք ուսումնասիրել Google-ով որոնել, տեսնել ինչ կարծիքներ կան այդ խանութի հանդեպ, եւ մեկը ամենակարևորը, մի տրվեք գովազդին, այսպես բնազդային կերպով, եւ եթե ձեզ առաջարկում են ինչ-որ դիտա ֆանտաստիկ անակարագրելի լավ բան, դա ձեզ բան ոչ թե պետք է մի այլ ձևի ուրախություն առաջացնի, այլ անմիջապես հասկացնել, որ մի բան կարող է ինչի, և դրդի ձեզ լուրջ ուսումնասիրել, որովհետև շատ լավ բաները սովորաբար լավ բաներ չեն լինում, ոչ միայն ինտերնետում, այլ միշտ կյանքում։ Դենց անվտանգ եղեք։